դպրոցում դասատուն ասել էր, որ մայրիկներին կասեք, ժամը 11-ին կգա գյուղապետարան, որ Փաշյանին դիմավորեք։ Ինչ տվեց քեզ վարչապետի հետ հանդիպումը։ Դե նվեր։ Մեր դասղեկներ ասել, որ գալի է մանկապարտեզի բացումը, մեր ժամը ասել է, մենք եկենք։ Դպրոցականներին բերման են ենթարկել գյուղամեջ, որ լսեն Նիկոլ Փաշինյանի նախընտրական ճառերը։ Երևան ԹԴ-ի մեր գործընկերները Վայոց ձորի այն գյուղերում են եղել, որտեղ անցած շաբաթ Փաշինյանը չհայտարարված քարոզարշավի էր ոստիկանների մեծ զորքով։ Չտեսնված տեսարանից կինը ապշել է, ոստիկանների աննախադեպ քանակից վախեցել, սիրտը կասկած է ընկել, համաժողովրդական սիրո ալիքի վրա դուխով իշխանության եկած Փաշինյանի դուխը, ինչ է, էլ տեղը չէ։ Չէ, դուխը նստեց։ Ուղիղ ասում եմ, կպարկեցնենք ասֆալտին։ Մարդկանց ասֆալտին փռելով, նաև ասֆալտ փռելով ինքնահաստատվող իշխանությունը Փաշինյանի այցից առաջ կարկատել է տվել գյուղամիջի ճանապարհը։ Հին Հայաստանի նախընտրական ավանդույթին նորերի հավատարմությունը զվարճացրել է ընտրողներին։ Էդել կարկատել են բանի Փաշինյանի քալի կապակցությամբ բերեցի քշերը կարկատին։ Նիկոլ Կադրին դեր այդ փոսը, որ էդել են ասֆալտը փոսերը լցնում են։ Այս տղամարդիկ կուզեին տեսնել Փաշինյանին, մի երկու հարց տալ, բայց անսպասելի է գյուղ մտել, աճապարանքով հեռացել։ Ասինք կա, մի հատ մոդիկից խոսանք, հետը մի առանձին նստեր, հենց ոդի վրա եկավ, ապալտ, ապալուտ հասքնաց։ Բայց ինչի համար էր եկել այդ դեպքում։ Եկել էր մանկապարտեզի բացմանը մասնակցի։ Մանկապարտեզի բացման հանդիսավոր արարողությունը կարճ են կապել, որ Փաշինյանը երկար խոսի, ասի թե Ադրբեջանին մեղրիով դեպի Նախիջևան միջանցք տալը ոչ թե Սյունիքը անցնելու վերջին քայլն է, այլ իր խոստացած տնտեսական հեղափոխության սկիզբը։ Պատկերացրեք Հայաստանի տնտեսությունը ինչ փոփոխություններ կապրի։ Ռինդ գյուղում կարծես լավ չեմ պատկերացնում, տնտեսական ինչ փոփոխություն կապրի Հայաստանը, բայց պատկերացում ունեն, թե ինչ կլինի Հայաստանի հետ, եթե Ալիևը ուժով վերցնի Զանգեզուրը։ Կվերցնի, հետո էլ կգա Վայոց ձորը, կվերցնի ու հետո էլ իսկականից կգա Երևանը կվերցնի։ Սիրում են բոլորին։ Այն ժամանակ մենք էլ ենք ասում սիրում ենք իրան, բայց ինքը իրան սիրել չտվեց։ Եթե սիրեր, 30 ավտոյով գյուղ չեր գա, Ռինդում պարստվաբանությամբ են Փաշինյանի սերը չափում։ 30-40 հատ ավտո, որ գցեց հետևից բերեց, դե երկու ավտոյով կարարկար գնար, այն 28 ավտոյի ծախսերը տարես գյուղացիները ապին։ Իրան նախդի պետությունը պետք, իրան իրա աթոռնա պետք։ Պետությունը սիրող մարդու հայտարարություն է, թե բանակում պետք է ծառայել 5 տարին 1 3 ամսով, զարմանում են գյուղացիները։ Ժամկետային զինծառայության համակարգը ընդհանրապես պետք է փոխի։ Կա գաղափար, որ պետք է լինի, ասենք օրինակ 5 տարին 1 3 ամսյա կամ 2 ամսյա ծառայություն։ Ով չի ծառայել, նա երևի ջանքն է չհասկանում, որը որից հետո է, ոչ էլ կարա անգերություն ունենա, ոչ էլ կարա ծնողին արգի։ Ճամփափակելով իշխանության ճանապարհը Փաշինյանի համար բացած գյուղացիները այս անգամ չեն գնացել նրա այդ հանդիպման, չեն հավատում, հավատացողների վրա էլ զարմանում են։ Այն վաղը խապեց հերիք չի, հիմա էլ է ուզում խապի, թող գնա խապնում։ Խոնարհվում են բոլորի տարը։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։